Երբ Տերը պատմեց կույսերի առակը, հիմար կույսերի մասին վերջում ասաց այսպես. Ճշմարիտ ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ձեզ չեմ ճանաչում. Այնուհետև սրանից հետո Մաթեոսի ավետարանի 25-րդ գլխի 13-րդ համարում Տերն ասում է. Արթուն կացեք, որովհետև չգիտեք ոչ օրը եւ ոչ էլ ժամը։ Եվ դրանից հետո եւս մեկ առակ է պատմում, որը հիմա միասին պետք է ընթերցենք, այնուհետև միասին վերլուծենք, թե ինչ կապ ունի սա մեր ազգի հետ։ Եկեք ընթերցենք։ Նույնպես մի մարդ հեռու երկիր գնալիս կանչեց իր ծառաներին եւ իր ունեցվածքը նրանց տվեց։ Մեկին տվեց 5 քանքար, մյուսին 2 եւ մեկ ուրիշին էլ 1։ Յուրաքանչյուրին ըստ իր կարողության տվեց եւ գնաց։ Ով 5 առավ, իսկույն գնաց դրանով գործ արեց եւ 5 եւս շահեց։ Նույնպես նա էլ ով 2-ն առավ, 2 եւս շահեց։ Իսկ ով 1-ն առավ, գնաց հողը փորեց եւ իր տիրոջ դրամը թաքցրեց։ Շատ ժամանակ անց այն ծառաների տերը եկավ եւ նրանց հետ հաշիվ տեսավ։ Ով 5 քանքար էր առել, մոտենալով 5 քանքար եւս տվեց եւ ասաց. «Տեր, 5 քանքար տվիր ինձ»։ Արդ ահավասիկ վրան 5 քանքար եւս շահեցի։ Իսկ Տերը նրան ասաց. «Ապրես, բարի եւ հավատարիմ ծառա, որովհետեւ այդ քչի մեջ հավատարիմ եղար, շատի վրա կկարգեմ քեզ։ Մտիր քո տիրոջ ուրախության մեջ»։ Ով 2 քանքար էր առել, նա մոտեցավ ու ասաց. «Տեր, ինձ 2 քանքար տվիր, ահավասիկ 2 այլ քանքար եւս, որ դրանց վրա շահեցի»։ Իսկ Տերը նրան ասաց. «Ապրես, բարի եւ հավատարիմ ծառա, որովհետեւ այդ քչի մեջ հավատարիմ եղար, շատի վրա կկարգեմ քեզ։ Մտիր քո տիրոջ ուրախության մեջ»։ Մոտեցավ նաեւ նա, ով 1 քանքար էր առել, ու ասաց. «Տեր, գիտեի, որ դու մի խիստ մարդ ես, հնձում ես, ինչ որ չես սերմանել, եւ հավաքում ես այնտեղից, ուր չես ցանել»։ Վախեցա, գնացի եւ թաքցրի քո այն քանքարը հողի մեջ։ Արդ ահավասիկ քոնը քեզ»։ Տերը պատասխան տվեց եւ ասաց նրան. «Չար եւ ծույլ ծառա, գիտեիր, որ հնձում եմ, ուր չեմ սերմանել, եւ հավաքում եմ այնտեղից, ուր չեմ ցանել. դու պետք է իմ այդ դրամը լումայափոխների մոտ դնեիր, եւ ես զգալով տոկոսով միասին պահանջեի այն, ինչ որ իմն է. Արդ դրանից առեք այդ քանքարը եւ տվեք նրան, ով 10 քանքար ունի. Քանի որ ով ունի, նրան պիտի տրվի, եւ ունեցածը պիտի ավելացվի, իսկ ով չունի, նրանից ունեցածն էլ պիտի վերցրվի. Իսկ այս անպիտան ծառային հանեցեք դուրս արտաքին խավարը, այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտում»։ Եկեք հիմա միասին պարզենք, թե ինչ տվեց մեզ Աստված եւ ինչ կապ ունի այս առակը մեր ազգի հետ։ Ամեն հայ պարտավոր է իմանալ, որ Հայաստան եկան 2 լուսավորիչներ։ Ովքեր են այդ լուսավորիչները։ Ովքեր չգիտեն, նորից հիշեցնենք, որ դրանք տիրոջ աշակերտներն էին, առաքյալները՝ Թադեոս եւ Բարդուղիմեոս առաքյալները։ Եթե Աստվածաշունչը կարդացե, ապա գիտեք, որ տիրոջ համբարձումից հետո համաձայն տիրոջ պատգամի նրա աշակերտները տարածվեցին աշխարհով մեկ ուսուցանելու և հիմնելու եկեղեցիները։ Եվ մեր հայ առաքելական եկեղեցին հիմնվել է առաջի դարից։ Ոմանք կարծում են, թե մենք քրիստոնյա ենք եղել 301 թվականից, ոչ 301 թվականին եղել է հայոց դարձը, այսինքն ամբողջ հայությամբ դարձի ենք եկել։ Բայց մինչ այդ քրիստոնեություն եղել է Հայաստանում, քարոզողներ եղել են Հայաստանում, այսինքն մեր եկեղեցին առաջի դարից սկսած գոյություն է ունեցել, այսինքն առաքյալների քարոշչությամբ արդեն պարարտ հող էր ստեղծվել, արդեն պարարտ հող էր նախապատրաստվել հայ ժողովրդի դարձի համար։ Քրիստոնեության առաջի հիմնակարերն են առաքյալները, ովքեր եկան Հայաստան և քարոզեցին։ Քարոզելուց հետո գիտենք, որ նահատակվեցին հենց մեր հողի վրա։ Մեր ազգը շատ անգամ է մերժել Աստուծո սրբերին։ Եթե ուզում եք իմանալ, մեր ազգի ձեռքերին արյուն կա։ Չափաշխարած մեղք ունենք մենք բոլորս, որովհետև շատ
բազմաթիվ սրբեր, որոնք նահատակվել են մեր հողի վրա, նահատակվել են մեր հայրերի ձեռքով։ Բայց եկեք դա էլ մի կողմ դնենք և տեսնենք, թե ինչպես էր Աստված միշտ մեզ դեպի իր մոտ կանչում։ Եվ ինչ շնորհների էր արժանացնում մեզ։ Եթե բացենք սկսենք մեր պատմությունը կարդալ, եկեղեցու պատմությունը կարդալ, ապա կտեսնենք, որ Աստված մեզ բազմաթիվ շնորհների է արժանացրել։ Որպեսի շատ խոսքը չերկարացնենք, չեմ սկսի թվարկել, թե ինչ շնորհների, որովհետև բազմից խոսել ենք դրա մասին, և մեր հաղորդաշարի մեջ այդ ամենը ասվել է։ Իմ եկեղեցու պատմությունը հաղորդաշարը հասանելի է Սուրբ Հարության տաճարի Facebook-յան էջում։ Կարող եք բոլորդ այնտեղ գտնել ձեզ հետաքրքրող հարցերի պատասխանները։ Այնտեղ պատմվում է մեր եկեղեցու պատմությունը, հայ ազգի պատմությունը, թե ինչպես է քրիստոնեությունը հաստատվել մեր ազգի մեջ և այլն և այլն։ Բայց եկեք վերադառնանք առաքին և ծառաների տեղը պատկերացնենք ազգերի։ Եվ Աստված ամեն ազգին իր կարողության չափով շնորել է։ Եկեք մյուս ազգերին մի կողմ դնենք և նայենք մեր ազգին։ Եվ ոչ ոք չի կարող ասել, որ մեր ազգին քիչ է տրվել։ Մեր ազգին այնքան շատ է տրվել, որ վախենում ենք, որ դատաստանի օրը ամբողջ ազգով ամոթով կմնանք, քանի անգամ է Տերը իր ողորմությունը մեզ ցույց տվել, քանի սրբեր են նահատակվել մեր հողի վրա, քանի իմաստուն մարդ է արհամարվել մեր ազգի կողմից։ Եթե կարդանք մեր պատմությունը, այնտեղ պատմիչներն են նույնիսկ գրում, որ շատ ժամանակ մեր ազգը փնտրել է մարդկանց, ովքեր իրենց ականջին հաճելի բաներ կխոսեն։ Եվ այսօր ոչինչ չի փոխվել։ Մեր ազգի մեծամասնությունը փնտրում է հաճելի խոսք, քաղցր խոսք, որովհետև ճշմարտությունը դժվար է ընդունել։ Եվ համաձայն այն խոսքի, որ ով ունի, նրան կտրվի և կավելացվի, իսկ ով չունի, կվերցրվի նաև նա, ինչը կարծում էր, թե ուներ։ Եվ եթե այսօր ինքներս մեզ հետ ազնիվ լինենք, ապա կտեսնենք, որ մեզնից վերցրվում է։ Մեզնից վերցրվում է, որովհետև չենք գնահատել այն ամենը, ինչ ունեցել ենք, չենք գնահատել այն, ինչ որ Տերը տվել է մեզ, այն ինչը, որ պիտի բազմապատկեինք և ավելիով վերադարձնեինք տիրոջ, այսինքն մեր հավատը, մեր ազգայինը, մեր մշակույթը, մեր այն հոգևոր հարստությունները, որ Աստված շնորել էր մեզ, մենք թաղեցինք գետնի տակ, ականջ դնելով օտարներին, ականջ դրեցինք օտար երկրներից եկած սուտ միսիոներներին, ովքեր հատուկ ծրագրով ժամանեցին մեր երկիր, որպեսի քանդեն այն ամենը, ինչ ունեինք։ Եվ այսօր աչք ունեցողը տեսնում է և միտք ունեցողը, իմաստություն ունեցողը հասկանում է, որ մեր երկիրը քանդվում է ներսից։ Դուք պատկերացնում եք, որ մի ժողովուրդ ուրանում է իր Աստծուն։ Ինչպես է ուրանում, նորից ենք կրկնում. Աստված ձեզ տվեց, մեզ տվեց եկեղեցի։ Այն ամենամեծը, որին կարող էր արժանացնել Տերը, դա ճշմարտության քարոզչությունն էր։ Այսինքն իր խոսքը մեր մեջ քարոզելը, և տիրոջ Սուրբ Առաքյալները եկան և քարոզեցին, հիմնեցին մեր եկեղեցին, ապա Սուր Գրիգոր Լուսավորիչ, ապա մյուս սրբերը, և այսքանից հետո մեզանից շատերը ուրանում են այդ ամենը և հետևում են հերցվածներին, թող ոչ ոք իրեն վիրավորված չզգա, մենք ոչ մեկի անձի դեմ ոչինչ չունենք, մենք գաղափարախոսության դեմ ունենք խոսելու, մենք մեր երկիրը քանդելու դեմ ունենք խոսելու, որովհետև բողոքականությունը իր արմատներով արդեն իսկ չարիք է, բազմիցս խոսել ենք նրա մասին, թե ով է եղել բողոքականության հիմնադիրը։ Եթե ոմանք իրենց նույնիսկ բողոքական են կոչում, սակայն իրենք չեն էլ կարող հաստատել, որ իրենք բողոքականներ են, որովհետև նույնիսկ բողոքականներն են այդ կրոնական խմբակներին աղանդ համարում, ապա եկեք մեկ անգամ նայենք, թե որտեղից առաջացավ բողոքականությունը։ Բոլորի շորթերին Մարտին Լյութերի անունն է, իսկ ով էր այդ Մարտին Լյութերը։ Կարգալույց եղած հոգևորական, սովորական քահանա, որը երբեք չէր կարող ձեռնադրել որևէ մեկին։ Ըստ այդմ չէր կարող հիմնվել նաև եկեղեցի, որովհետև չկա ոչ նվիրապետական կարգ, ոչ իշխանություն, ոչ շնոր։
Բայց ոմանք ասում են, թե ձեռնադրություն ունեմ, որտեղից ունեք, վկայություն բերեք, չունեք և չեք էլ կարող ունենալ, որովհետև նախ և առաջ կարգալույց հոգևորականը չէր կարող ձեռնադրել։ Սովորական քահանան իրավունք չուներ ձեռնադրելու, նույնիսկ եթե Լյութերը կարգալույց չլիներ, նա չէր կարող ձեռնադրել, իրավունք չուներ ուղղակի։ Իսկ աստվածաշնչում, ավետարանում չկա այնպիսի մի դեպք, որը որևէ մեկը ուղղակի հայտնությամբ իշխանություն ստանար մկրտելու, քարոզելու և առաքյալների գործ անելու։ Նման բան չկա։ Ոչ ոք չի կարող մեկ հատված ցույց տալ, որ որևէ մեկը առանց ձեռնադրման կարող էր քահանայագործել և առաքյալների գործ անել։ Ուղղակի չկա նման բան։ Որոշ մարդիկ մատնանշում են Պողոս առաքյալին, թե իբր հայտնությամբ ստացավ, բայց կամ կիսատ եք կարդացել, կամ էլ ուղղակի ստում եք, որ ուղղակի հայտնությամբ Պողոս առաքյալը սկսեց կատարել այն ամեն ինչ առաքյալներն էին անում։ Որովհետև եթե շարունակենք կարդալ աստվածաշունչը, ապա կտեսնենք, որ Պողոս առաքյալին ձեռնադրեց Անանիան, և որպեսի ոչ մեկի մոտ հարց չառաջանա, թե որտեղ է գրված, հիմա կկարդանք այդ հատվածը, Գործ կարաքելոց 9-րդ գլխի 16-րդ համարը։ Անանիան գնաց և մտավ այն տունը, ու ձեռքը դնելով նրա վրա ասաց. «Սավուխ, եղբայր, վեր նայիր, Տերն ինձ ուղարկեց Հիսուսը, որը քեզ երևաց այս այն ճանապարհի վրա, որով գալիս էիր, որպեսի տեսնես ու լցվես Սուրբ Հոգով»։ Եվ ահա այս մի հատվածն էլ պարզեցինք, որ աղանդները սուտ են ասում, որ Պողոս առաքյալը ուղակի հայտնությամբ է ստացել։ Եվ քանի որ ուղակի հայտնությամբ չի ստացել, ուրեմն առաքյալների իրավահաջորդ կարող են համարվել միայն նրանք, ովքեր ունեն ձեռնադրություն։ Մենք ունենք այդ ձեռնադրության վկայությունները, և 2000 տարի առաջի դարից սկսած առաքյալների իրավահաջորդներ են համարվում հայ առաքելական եկեղեցու ձեռնադրված քահանաները, իսկ Մարտին Լյութերը չէր կարող ձեռնադրել, և ըստ սրա կարող ենք ասել, որ բոլոր նրանք, ովքեր այսօր Հայաստան են մտել, քարոշչություն են անում, մկրտություն են անում, ճակերտների մեջ ասած, սրանք ինքնակոչներ են, ովքեր ստելով հասարակ ժողովրդին ուզում են դեպի իրենց քաշել։ Իսկ որն է սրա իմաստը։ Որևէ մեկը ձեզնից չի մտածել, թե ինչու եկան հենց քրիստոնյա երկիր և սկսեցին քարոզչություն կատարել։ Ինչու թիրախավորվեց հենց Հայաստանը, որովհետև Սատանան շատ լավ գիտեր, որ մեզ տրված շնորհները շատ-շատ են, որովհետև Սատանայի նպատակը մեկն էր, որ Աստծո տված շնորհները թաղենք հողի տակ և չբազմապատկենք, որպեսի մեծ դատաստանի օրը ամոթահար լինենք, մեր հայրապետի Սուրբ Գրիգոր Լուսավորչի մոտ, առաքյալների մոտ և վերջապես Տեր Հիսուս Քրիստոսի մոտ։ Սիրելիներ, սա է նպատակը, որ ձեզ անընդհատ ստում են, սա է նպատակը, որ անընդհատ հայհոյում են եկեղեցին։ Այս ամենի նպատակը մեկն է, քանդել ձեզ ներսից, որպեսի այն շնորհները, որ տվեց ձեզ Աստված, դուք թաղեք հողի տակ և դատապարտվեք։ Այո, այսօր մեր ազգը պարակտված է։ Պարակտված է, որովհետև համախնված չէ մեր Տեր Աստծո շորջ։ Պարակտված է, որովհետև համախնված չէ եկեղեցու շորջ։ Պիտի ասեք, թե եկեղեցին է համախմբողը։ Այո, եկեղեցին է համախմբողը, բայց համախմբվելու համար պետք է ականջ ունենալ և իմաստություն ունենալ, պետք է բաց սիրտ ունենալ, հավատալու այն եկեղեցուն, որը քարոզում է ճշմարիտ Աստծո խոսքը, ոչ թե ինքնահնար դավանություններով ու վարդապետություններով պատերազմել եկեղեցու դեմ, որը մահ է, անխուսափելիորեն պիտի մահանա նա, ով եկեղեցու դեմ է պատերազմում։ Եկեղեցին կարող է հալածվել, եկեղեցին կարող է խեղճանալ, այո, կարող է։ Դարերի պատմությունը մեզ ապացուցում է, որ տարբեր ժամանակաշրջաններում մենք շատ ծանր ժամանակներով ենք անցել, շատ ծանր դեպքեր են եղել կապված եկեղեցու հետ, բայց երբեք եկեղեցին ծնկի չի եկել, եկեղեցին երբեք չի պարտվել, որովհետև Քրիստոս երբեք չի պարտվում, ոչ թե մարդը չի պարտվում, այլ Քրիստոս երբեք չի պարտվում, իսկ մեր եկեղեցու գլուխը մեր Տեր Հիսուս Քրիստոսն է։ Եվ ովքեր այս նոյան տապանի մեջ են, Տիրոջ զավակներն են։ Ես չեմ խոսում այն մարդկանց մասին, ովքեր ձևական են հաճախում եկեղեցի,
ովքեր չեն մասնակցում Սուրբ Պատարագներին, կամ էլ մասնակցում են որպես ինչ-որ բան ցույց տան։ Ես խոսում եմ ճշմարիտ քրիստոնյաների մասին, եւ աղոթում ենք բոլոր նրանց համար, ովքեր չեն հասկանում, թե ինչու պետք է եկեղեցի գալ, թե որն է այդ եկեղեցու իմաստն ու խորհուրդը։ Մազմիցս բացատրել ենք, սիրելիներ, ոչ ոք չի կարող մեզ ասել, թե դուք չեք բացատրել։ Գործով կարող ենք ապացուցել, որ բացատրել ենք։ Եվ սա խոսում ենք միայն մեր մասին։ Իսկ եթե խոսենք ընդհանուր եկեղեցու մասին, հայարակելական Սուրբ եկեղեցու մասին, ապա անհնարին է ուղակի ասել, թե որքան աշխատանք է տարվել։ Եվ այդ ամենը արել եմ ոչ թե ձեզ հաճոյանալու, ոչ թե ձեր աչքին լավը երևալու համար, այլ հանուն մեր Տիրոջ եւ հանուն ձեզ, մեր Տեր Աստծուն ծառայելու համար, ձեզ ծառայելու և դեպի փրկություն տանելու համար, որպես Աստուծո քահանաներ, որոնց վրա դրված է այդ պատասխանատվությունը։ Դուք էլ ձեր հերթին պետք է գիտակցեք, որ երբ ձեզ քարոզվում է, դուք պետք է ուշադիր լսեք և գործի վերածեք այն ամենը, ինչ ձեզ ասվեց, և չմոռանաք, թե Աստված որքան մեծ շնորհներ է տվել ձեզ, ու միշտ պահեք այդ շնորհները։ Պետք է աշխատեք բազմապատկել դրանք, պետք է անգին գանձի պես պահեք այն ամենը, ինչ Աստված մեզ տալիս է, որովհետև այն, ինչ Աստված տվեց և չգնահատեցինք, պետք է վերցրվի։ Սիրելիներ, վերջապես սթափվենք և հասկանանք, որ Աստծո հետ չեք կարող պայմանավորվել, Աստծուն չեք կարող կաշառել, չեք կարող Աստծո հետ խաղեր խաղալ, չեք կարող Աստծուն խաբել, չեք կարող Աստծուն փորձել, որովհետև անխուսափելիորեն պիտի մահվան ճանապարհը բռնեք։ Եվ եթե ազգովի չգնահատեցինք այն ամենը, ինչ ունեցել ենք, Աստված կվերցնի այդ ամենը մեզանից։ Մի հպարտացեք ոչ մի բանով, որովհետև ոչինչ մեզանից չէ, ոչ մի բարիք մեզնից չէ, ամեն բարիք Աստված է տալիս, և ով հպարտանում է նրանով, որը իրենից չէ, նա փուչ մարդ է, և ընդհանրապես հպարտ բառը շատ վատ բառ է։ Եթե ստուգաբանությունը նայենք, հ պարտ, պարտված հրեշտակ, ինչու Սատանան կոչվեց հպարտ, որովհետև պարտվեց, հրեշտակ էր, որը պարտվեց, հրեշտակ էր, ով ուզում էր Աստծո փառքին հավասարվել, և ընկավ իր տեղից, դև դարձավ, և հիմա մեզանից շատերը անընդհատ այդ բառը շեշտում են և ներքուստ էլ իրոք հպարտանում են այն ամենով, ինչը չունեն և իրենցը չի։ Ինչպես եք մտածում, ինչքանով է սա Աստծուն հաճելի։ Թող ամեն մեկը իր մեջ ինքն իրեն քննի և հասկանա իրոք, թե ինչքանով է ինքը հաճելի Աստծուն, երբ իր վրա է վերցնում Աստուծո թշնամու անունը, ամբողջ համայն քրիստոնյա աշխարհի թշնամու անունը։ Եվ այո, եկեղեցու առաջարկած ճանապարհը դժվարին է, դրա համար էլ շատերը կամաց-կամաց հեռանում են, որովհետև եկեղեցին քարոզում է այն նեղ ճանապարհը, որի մասին խոսեց մեր Տեր Հիսուս Քրիստոսը, իսկ մնացած աղանդավորական խմբակները լայն ճանապարհն են առաջարկում ձեզ բոլորիդ։ Եվ այս ամենը ասացինք ոչ թե որևէ մեկին համոզելու համար, ապացուցելու համար, կամ մեր առջև խնդիր կար դրված, որ պետք է ապացուցենք, որ մենք ճիշտ ենք, ոչ, այս ամենը ասեցինք սիրուց դրդված, ճշմարտության մասին վկայելու համար, որովհետև մենք էլ մեր հերթին ուզում ենք ծառայել մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ վայ մեզ, եթե մեկ բան ավել գիտենք ձեզանից և չենք կիսում ձեզ հետ, վայ մեզ, եթե ճշմարտությունը տեսնում ենք և չենք ասում ձեզ։ Եվ Աստված դրա համար եկեղեցու մեջ կարգեց մարդկանց, որպեսի իր խոսքը հասցնեն ձեզ, Աստված դրա համար հաստատեց այն ամբողջը, ինչ դուք տեսնում եք եկեղեցում, որպեսի ձեզ քարոզվի ճշմարիտ Աստուծո ճշմարիտ խոսքը։ Եվ նորից վերադառնալով առաքին, ուզում ենք ասել, որ ամեն մեկս պետք է մեզ հաշիվ տանք, որովհետև սա արդեն ոչ թե անհատի հարց է, որ այդ շնորհները տրվել են ուղակի անհատների և միայն անհատներից պիտի պահանջվի, սա արդեն ազգի հարց է, որովհետև մեր եկեղեցին նաև ազգային եկեղեցի է, մի մոռացեք, ազգապահպան եկեղեցի է, մշակույթը պահող եկեղեցի է, քրիստոնյա դառնալով չենք դադարել լինել հայ, և եկեղեցին է պահել այդ հայը, թե հայի կոչումը, թե հայի արժեքը, եկեղեցին է պահողը եղել։
Եվ հիմա ձեզ բոլորիդ կոչ ենք անում, որ ամեն մեկդ վկայեք սրա մասին։ Եթե դուք իրոք ձեզ համարում եք Աստուծո մարդ, Աստուծո ժողովուրդ, ապա վկայեք մյուսների մոտ այս ամենի մասին։ Իսկ եթե պետք է լսեք եւ այս ամենը չտարածեք, չօգնեք մեզ քարոզել տիրոջ խոսքը, չվկայեք ձեր հարևանին, չպատմեք սրա մասին, ձեր բարեկամներին չպատմեք, ձեր ընկերներին չպատմեք, ապա դուք էլ պետք է արժանանաք այն չար եւ ծույլ ծառայի ճակատագրին։ Ով արտաքին խավարը նետվեց, որովհետեւ հենց հիմա մեր Տեր Աստծո կամքով ձեզ տրվում է այդ քանքարը, այդ գանձը, ձեզ տրվում է ճշմարտությունը, եւ եթե դուք ճշմարտությունը պատրաստում եք թաղել հողի տակ, ապա իմացած եղեք, որ դրանով նաեւ ուրանում եք մեր Տեր Աստծուն, որովհետեւ քրիստոնեության համար եւ մյուսների փրկության համար պատասխանատու ենք ամեն մեկս, ոչ միայն հոգևոր կազմը, դասը, այլ նաեւ դուք, ամբողջ եկեղեցին է պատասխանատու, դուք այդ եկեղեցու կենթանի քարերն եք։ Եկեղեցին միայն այն քարի շինությունը չէ, դուք եք եկեղեցու կենթանի քարերը։ Եվ եթե որպես հավատացյալ, որպես քրիստոնյա չեք վկայում ճշմարտության մասին, դա նշանակում է, որ դուք ձեզ տրված շնորը թաղում եք հողի տակ, եւ մենք ազգովի խնդիր ունենք այդ շնորը բազմապատկելու, որպեսի մնացած մյուս բոլոր ազգերը մեզ տեսնելով ասեն, որ ճշմարիտ քրիստոնյա ազգ են, ոչ թե ուղղակի ասենք առաջի քրիստոնյա ազգն ենք, այլ իրոք լինենք այդպիսին, որովհետև քրիստոնյան ուղղակի կոչում չէ, քրիստոնյան ճշմարտության մարտիկ է, քրիստոնյան զինվոր է, քրիստոնյան շինարար է, քրիստոնյան երաժիշտ է, քրիստոնյան ուսուցիչ է, քրիստոնյան այն աղքատն է, քրիստոնյան այն փողոցը մաքրողն է, քրիստոնյան ոստիկանն է, դատավորն է։ Բայց եթե այս բոլոր մարդիկ հանուն տիրոջ չեն անում այն ամենը, ինչը անում են, ուրեմն հանուն ինչ-որ մեկի են անում, կամ սեփական անձի համար, որը նույնպես դատապարտելի է, կամ էլ սատանայի համար, մամոնայի համար, իսկ Տերն ասում է, որ երկու տիրոջ չես կարող ծառայել, կամ Տեր Աստծուն պիտի ծառայես, կամ մամոնային։ Եվ եթե դու անտարբեր անցնում ես այն քրիստոնյա աղքատի կողքով, ուրեմն դու մամոնային ես ծառայում։ Եթե դու դատում ես անպաշտպանին, այրին եւ անարդար կերպով նրան պատիժ ես նշանակում, ուրեմն դու սատանային ես ծառայում։ Եթե դու դպրոցում սովորեցնում ես ստություն եւ երեխաներին հեռացնում ես Աստծուն, ուրեմն դու սատանային ես ծառայում։ Եթե դու երգում ես զզվելի երգեր հայհոյանքներով եւ դեպի աշխարհի կյանք հրավիրող գայթակղիչ բարերով երգեր, կիսամերկ դուրս գալով հանդիսատեսի առջև, դա նշանակում է, որ դու գայթակղություն ես սերմանում, այսինքն սատանայից ես անում նորից։ Եվ այս շարքը կարելի է երկար շարունակել, բայց այլևս անիմաստ է, որովհետև հասկանալի է, թե ինչ ենք ուզում ձեզ ասել։ Իսկ եթե այսքանը լսելուց հետո ձեր մեջ ոչինչ չփոխվեց, ապա մենք կկաղոթենք ձեզ համար եւ կխնդրենք Տիրոջը, որպեսզի բոլորից սրտերը բացվի, որպեսի վերջապես վերածնունդ ապրենք եւ երկրորդ դարձ լինի մեր հայոց աշխարհում։ Փառք տանք մեր Տեր Աստծուն ամեն բանի համար։ Այս բոլոր փորձությունները, որոնք մեզ հետ կատարվում են, դա Աստված չի թույլատրում ուղղակի դաժանության համար, որպեսի մեզ պատժի, որպեսի մեզնից վրեժ լուծվի, ոչ ոք թող այս մտքով չնայի այս ամենին։ Փառք տվեք Աստծուն, որովհետև Աստված փրկում է մեզ, Աստված տեսնում է մեր սխալները եւ այս փորձությունների միջոցով ցանկանում է ուղղել մեզ, տանել դեպի իրեն։ Այո, մենք կամակոր ազգ ենք, բայց ի վերջո լուսավորչի կանթեղը պետք է շողա։ Ի վերջո Սուրբ Գրիգոր լուսավորչի աթոռը պետք է շողա եւ խավարը պետք է հալածվի հայոց աշխարից։ Եվ մենք այսքանն ասում ենք հավատալով եւ ապավինելով մեր Տեր Աստծուն, ում վայել է փառք, իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Խաղաղություն ձեզ, սիրելիներ։